Ասկային ժողովի մեծարկու նախագահ, հարգելի գործընկերներ, այստեղ փորձ է կատարվում պատրանք ստեղծել, թե Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման վերջին տարիներին հնարավորություն է եղել տարածքները փոխկապակցել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ։ Քիչ է մնում պարոն Վարդևանյանը ասի, թե Ադրբեջանը պատրաստում էր Լեռնային Ղարաբաղի անկախությունը ճանաչել։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ կարգավիճակի որոշման մեխանիզմը մշտապես եղել է հանրաքվեն, իսկ այդ հանրաքվեի անցկացման համար շատ կարևոր է եղել բանակցային գործընթացում, որպեսզի հանրաքվեի հարցը ձևակերպված լիներ բաց կերպով, այսինքն Լեռնային Ղարաբաղի ժողովրդին հնարավորություն տրվեր ընտրել նաև Ադրբեջանի կազմից դուրս լինելու հնարավորությունը, այդ տարբերակը ևս ընտրել։ Սակայն 2021 թվականի փետրվարին Սերժ Սարգսյանը հարցազրույց է տալիս և պատմում է, թե 2016 թվականի աշնանը ինչի է նա համաձայնել։ Ասում է հետևյալը. Չէ, չեմ խառնում, ամեն ինչ ճշգրիտ ասում եմ։ Խոսքը հետևյալի մասին է։ Առաջին կետը, երբ խոսում էր լղը բնակչության, ազատ կամ արտահայտության մասին, տարբերությունը զգում եք, չէ՞, լղը բնակչության և լղը ժողովրդի։ Ձևակերպված էր, ինչպես ասացի, հետևյալ կերպ, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում է Լեռնային Ղարաբաղի բնակիչների ազատ կամ արտահայտությամբ, որն ունի պարտադիր իրավական ուժ և որի օրակարգը ոչնչով չէր սահմանափակվում։ Այս վերջին բարբերությունը, ասում է Սերժ Սարգսյանը, վերջին բառակապակցությունը կտրականապես Ադրբեջանին չէր բավարարում, ինչու, որովհետև առաջին երկու ձևակերպումները տեղավորվում էին իր սահմանադրության շրջանակներում, բացի դրանից վերջում Ադրբեջանը շատ հանգիստ կարող էր ասել, այո, ազատ կամ արտահայտության, որն ունի պարտադիր իրավական ուժ, բայց հաշվի առնելով Ադրբեջանի սահմանադրությունը չի կարող լինել հանրաքվե Ադրբեջանի տարածքային ամբողջությանը վերաբերող։ Դրա համար մտածվել էր հետևյալ գաղափարը, որ Ադրբեջանի հետ ստորագրվի փաստաթուղթ առանց այս վերջին իմ ասած մտքի, օրակարգը ոչնչով չի սահմանափակվում։ Այսինքն Սերժ Սարգսյանը 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո համաձայնել էր ստորագրել մի փաստաթուղթ, որտեղ հանրաքվեի բաց հարցը այլևս չկար։ Դրան անմիջապես զուգահեռ ունենալ համանախագահ երկրների հայտարարությունը այս պարբերությամբ հանդերձ և ողջամիտ ժամկետներում ունենալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը համանախագահների հայտարարության հիման վրա։ Այսինքն դեռ 2016-ին քննարկվում էր այնպիսի մի տարբերակ, որտեղ Ադրբեջանը պարտավորություն չէր ստանձնում հանրաքվեն իրականացնել բաց օրակարգով, ուր մնաց, թե կարգավիճակը անմիջապես փոխանակվեր տարածքների հետ։ Շնորհակալություն։ Քննարկում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին, օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։